Պարոն Պապիկյան, եւս մի հանգամանքի մասին կուզենայի նշել, նախկինում ասել եմ եւ կառավարության նիստում էլ ենք այդ թեմայով խոսել, մենք հրավիրում էինք նաեւ անհատներին մասնակցելու սուբվենցիոն ծրագրերին, որ ներերեությունը, դուք գիտեք, շատ հաճախ են լինում դեպքեր, երբ մարդիկ գործարարներ հաջողություն ունենալով հիմնականում արտերկրում վերադառնում են իրենց համայնք եւ ուզում են համայնքի համար ինչ որ մի ներդրում արած լինել եւ մենք սովորաբար այդ ներդրումները արվում էին երևացող, բայց համայնքի զարգացման առումով շատ բան չտվող ծրագրերում։ Մենք այդ մարդկանց հրավիրեցինք, ասացինք եկեք սուբվենցիոն ծրագրերին մասնակցեք։ Այսինքն հիմա եթե մասնակցում է համայնքը եւ կառավարությունը, կարող է անհատ գործարարել գալ եւ ներդրում անել։ Եվ այդ ներդրման ձևով մենք իրականացնենք շատ կարեւոր ծրագիր։ Այդպիսի առաջին շատ վառ օրինակը եղավ Տավուշի մարզի Մովսես գյուղի ճանապարհի նորոգումը, որը էլի 40 տարի այդ գյուղը ճանապարհ չէր ունեցել եւ կառավարությունը համայնքը անհատը տվյալ գյուղը ներկայացրող անհատներ, թե անհատ ես լավ չեմ հիշում, անհատների խումբ համաներդրում արեցին եւ 2018-20 թվականներին ես վիճակագրությունը նայեցի, մոտավորապես 500 միլիոն դրամի այսպիսի ներդրումներ էր եղել անհատների կողմից, բայց հիմա երբ որ մենք 2021 թվականի ծրագրերն ենք նայում, այլ ներդրողներ տողում մենք տեսնում ենք 2 միլիարդ 183 միլիոն դրամ, այսինքն սա նույնպես շատ կարևոր է եւ ըստ էության կառավարություն, համայնք, անհատ, մի դեպքում կարող է սա լինել բիզնես, որը մենք այդպիսի օրինակ էլ ունեցանք, երբ որ ասենք գյուղում կա արտադրամաս եւ արտադրամասը ինքը իր, մենք ոչ մի բան չենք ասում, տեսնելով աշխատանքը ուզում է, որ ավելի ծավալով լինի, ավելի որակով լինի եւ ինքը նույնպես մասնակցում է 2 միլիարդը 2021 թվական 2 միլիարդ 183 միլիոն դրամը, որը ոչ կառավարության, ոչ համայնքի կողմից, այս մարդիկ կամ անհատներ են կամ կազմակերպություններ են, որոնք ուզում են մասնակցել համայնքի զարգացմանը, եւ ես կարծում եմ, որ սա շատ հետաքրքիր միտում է, շատ հետաքրքիր երևույթ է, եւ այստեղ եթե այս այլ ներդրող տողն էլ զարգանա, ընդհանրապես մեր համայնքային ներդրման ծավալները կարող են ավելի մեծ եւ անսպասելի դրսեւորումներ ունենալ։ Այնպես որ կարծում եմ, որ այս թվերի հիմքում խորքում բովանդակություն կա կարևոր, որը էական նշանակություն ունի մեր երկրի հետագա զարգացման գործում։ Խնդրեմ, եթե այլ դիտարկում համեցեք, պան Սանո։